Ես լրագրողի Լիթովանիսյանն եմ, մեդիա կենտրոնը շարունակում է արցանց աշխատանքը պայմանավորված արտակարգությամբ, եւ այսօր մենք զրուցելու ենք Կանադայում բնակվող մեր հայրենակից իրավաբան Դավիթ Սանդուխյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սանդուխյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր արցանց հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Եւ այսպես, պարոն Սանդուխյան, երկու օր շարունակ ազգային ժողովը քննարկեց արտակարգության իրավական ռեժիմի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրինագիծը, երեք էլ խորհրդարանը երկրորդ անգամ արտահերթ նիստ հրավիրեց եւ ամբողջությամբ ընդունեց օրինագիծը։ Առաջին հարցը ուզում եմ այսպես ձևակերպել, ձեր կարծիքով ի՞նչն էր պատճառը, ի՞նչ անհրաժեշտություն կար, որ այս նախագիծը անպայման ամեն գնով օրվա մեջ նույնիսկ երկու անգամ նիստ հրավիրելով ընդունել, որն էր հրատապությունը, եւ ենթա այսպես ասած հարց, արդյոք իսկապես իրավիճակը այնքան ծայրահեղ է, քան ներկայացվում է, եւ արդյոք այս օրինագիծը գալիս է փրկելու այդ իրավիճակը, խնդրեմ։ Ահա մի քիչ բարդ հարց տվեցիք, իհարկե անիմաստով, որ ինձ դժվար է գնահատել իրավիճակը Կանադայից, ես կարող եմ ասել, որ հրատապությունը ամենայն հավանականությամբ կարողացան այն ցանկություններ, որ արագ գործարկվի այդ ծրագիրը։ Ենթադրում եմ, որ ճիշտ ասած հետևելով Հայաստանի լրատվամիջոցներին, հեռուստալիքներին, ես կարծում եմ նույնիսկ Հայաստանում ոչ բոլորն են լավ պատկերացնում, հստակ պատկերացնում համաճարակի հետ կապված իրավիճակ, այսինքն որքան արագ է զարգանում, որքան վտանգավոր է այդ զարգացումը, ու ենթադրում եմ, որ կարող է եւ կարողություն ինչ որ մի բան գիտի, այսինքն լրացուցիչ տեղեկություններ ունի, որը որ գուցե չի ուզում ամբողջությամբ կիսել հանրության հետ, որպեսզի չարաջացվի խուճապ եւ ինչ որ ավելի չկնաժամային իրավիճակ։ Դա ենթադրություններ են կարող եմ ենթադրել, դա երևի բոլոր կարարություն աշխարհի, բոլոր իշխանությունների աշխարհի այդ վիճակն է։ Թե ինչով է հրատապությունը պայմանավորված, ես ենթադրում եմ, որ ծրագիրը վաղուց էին ուզում գործադրեին, սակայն ենթադրաբար այն կառավարության կամ կառավարական այն օղակները, նախարարությունները կամ գերատեսչությունները, որոնք որ պատասխանատու են այդ ծրագիրը ներդնելու համար, երևի հաշվի չէին առել, որ կամ որոշ սահմանափակումներ, օրենսդրական այդ թվում օպերատորների համար, օպերատորների կողմից բաժանորդների տվյալների գաղտնությամբ վերաբերվող պայմաններ, այսինքն նույնիսկ արտակարգ իրավիճակում այդ օրենքը որոշակի սահմանափակումներ էր մտցնում, դրա համար եւ կառավարությունը շուտապույտ մշակեց այդ օրինագիծը, իդեպ այդտեղ երկու օրինագիծ էր, մեկը դա արտակարգ դրությամբ իրավական ռեժիմի փոփոխության մասն է, երկրորդը էլեկտրոնային հաղորդակցության օրենքի 49-ը հոդվածում վերանացում կատարելն է, այսինքն այդ երկու փոփոխությունը անհրաժեշտ է, որովհետև հակառակ դեպքում հակասություն կառաջանար այդ երկու իրավական ակտերի միջև։ Ես ենթադրում եմ, որ հենց դա է պատճառը արագ իրավ, թե որքանով դա կօգնի, դա այլ հարց է։ Որքանով կիրառելի կլինի, քանի որ կառավարությունը օրինակ է բերում մի քանի երկրների արդյունավետ փորձի, արդյոք իսկապես օրինակ Սինգապուր, Հարավային Կորեա, Չինաստան իսկապես այդ երկրներում այս համակարգը արդյունավետ գործել է եւ եղել է հենց այդ միջոցը, որ քիչ թե շատ բարելավել է իրավիճակը, եւ երկրորդ հարցը, արդյոք եթե այդպես է, որն է պատճառը, որ այն երկրները, որոնք համեմատաբար ավելի բարդ վիճակում են, այս համակարգը չեն ներդնում։ Լավ հարցեր, իհարկե։ Ես մանրամասն ուսումնասիրեցի կառավարության հիմնավորումը այդ փոփոխությունների հետ կապված։ Իհարկե ցանկալի կլիներ, եթե այնտեղ լիներ ավելի շատ
եւ ավելի բովանդակային եւ ավելի ծավալված այդ ծրագրի, այսպես ասենք, գործառույթային նկարագրությունը, ծրագրի առանձնահատկությունները, ֆունկցիոնալ գործառույթները, որ մենք հասկանանք դա ինչպես է աշխատել։ Ցավոք, դա շատ հակիրճ է եւ շատ սահմանափակված տեղեկություններ կա, եւ զարմանում եմ, որ նույն պատգամավորները, որոնք որ սկզբից այդպես վաղ ճաղեր էին ասում այնտեղ, չկանչեցին խորհրդարան նույն ծրագրի հեղինակներին, չգիտեմ այդտեղ ովքեր են, կամ հեղինակ, եթե հեղինակները օտարերկրային են, ապա այն մարդկանց, որոնք որ պատրաստվում են այդ ծրագիրը, ասենք թե տեխնիկական ինչ-որ ավելի շատ տեխնիկական գիտելիքներ ունեցող անձանց, որոնք պարզաբանեին։ Մի շատ հարցեր պատգամավորներին ես ինձ թվաց մնացին անպատասխան։ Թե որքանով են, սակայն նույն հիմնավորման մեջ բավականին մեծ ծավալով ներկայացված է ոչ թե փորձը օտար երկրա, այլ թվարկված է, այն թվարկված են այն երկրները առանց մանրամասն նկարագրության, թե ինչպիսին էր այդ փորձը, հա, որքանով հաջողակ էր եւ որքանով որոնք էին տեխնիկական կիրառված տեխնիկական վիդեոսները։ Սակայն բավականին մեծ ծավալ զբաղեցվում է հենց հիշատակում այդ երկրների, ԱՄՆ, եվրոպական երկրներ, Լեաստանն էր նշված է Հարավային Կորեան, Սինգապուրը ու Չինաստանը, եթե չեմ սխալվում։ Բանն այն է, որ այդ երկրներում, բոլոր այդ թվարկած երկրներում կիրառվել են տարբեր, այդպես ասենք, մոտեցումներ։ Եթե Չինաստանում կիրառվել այդպես տոտալ վերհսկման համակարգ, ինչը որ Չինաստանի համար մենք գիտենք նորմալ երևույթ է, այսինքն դա ամենօրյա կյանքի մաս է չինացիների, Չինաստանում այդ համակարգերը գործում են արտակարգ իրավիճակներից դուրս, եւ դա նորմալ կյանքի ժամանակ չինացիները անընդհատ վերհսկում են տարբեր պետական, այդպես ասենք, համակարգերով, այդտեղ կան այդպես կոչված սոցիալ ռեյտինգ, որոնց մարդիկ պիլոտային ծրագրեր, սոցիալ ռեյտինգները, որտեղ որ մարդիկ ըստ իրանց վարվելակերպի վարքի գնահատվում են, եւ այլն, բավականին այդպես ոչ այդքան, այդպես ասենք, մարդու իրավունքները հարգող երկիր եք, Չինաստանը մենք դա գիտենք։ Սինգապուրը, որը որ համարվում է եւ ամենահաջողակ տարբերակը եւ ամենահաջողակ երկիրը կորոնավիրուսի դեմ տեխնիկական միջոցների պայքարի տեսակետից, Սինգապուրը կիրառում է մի այլ տեխնոլոգիա։ Սինգապուրը ի տարբերություն Չինաստանի կիրառում է Bluetooth տեխնոլոգիաների, Bluetooth կարճ, այսպես ասած, կարճ տարածքի վրա գործող ազդանշանների տեխնոլոգիան, որը որ թույլ է տալի մարդկանց, թույլ է տալի այդ ծրագրին, հա, որը որ տեղադրված է քաղաքացիների սմարթֆոններին, պարզել, թե արդյոք իրենց շրջապատում կան վարակված մարդիկ, եւ եթե կան, դա կամավոր է նաեւ հայտնել, որ իրենք գտնվում են ռիսկայնության գոտիում, ըստ դրա կարարությունը կարող է իրենց առաջարկել, ասել արտորոշում կամ ինչ-որ ձեռնարկել, կամ խորհուրդ տալ մեկուսանալ եւ չշփվել արտաքին աշխարհի հետ։ Այսինքն օպերատորներից բջջային տվյալներ չեն։ Այո, օպերատորներից, բջջային օպերատորներից տվյալներ չեն պահանջում։ Սինգապուրում դա հնարավոր դարձավ, որովհետեւ Սինգապուրի օրենսդրությունը թույլ է տալիս բժշկական հաստատություններին բացահայտել կառավարությանը եւ անձանց համաձայնությամբ ախտորոշման արդյունքները, ինչը մի շարք երկրներում արգելված է, օրինակ նույն ԱՊ-ում, Կանադայում,
ապրում ասա ԱՄՆ-ում, Կանադայում եւ որոշ երկրներում, գրեթե բոլոր եվրոպական երկրներում առանց համաձայնության։ Ուստի Սինգապուրը օգտվելով այդ ազատությունից մշակեց այդպիսի ծրագիր, իդեպ այդ նախագիծը, որը կարողություն բերել է, ևս տալիս է, ևս հանում է այդ սահմանափակումը առողջապահության մասին տվյալների, հա, փոխանակման։ Այդպես գործեց Սինգապուրը, ընդ որում Սինգապուրում այդ ծրագիրը ստեղծվել է եւ տեղավորվել է կառավարության կայքում։ Քաղաքացիները բնականաբար հրախուսում է, պետությունը, կառավարությունը բնականաբար հրախուսում է քաղաքացիներին ներբերել այդ ծրագիրը իրենց մարտկոներում եւ կոչ անում բոլորին պահպանել այն միացած, ճանճատել եւ այլն։ Իհարկե Սինգապուրում պետք է ասեմ, որ քաղաքական եւ քաղաքացիական ավելի շուտ մշակույթը տարբերվում է այլ երկրներից, այդ թվում եւ Հայաստան։ Բնականաբար այդտեղ պետության եւ քաղաքացիների հարաբերությունը մի այլ ոճի է։ Եվ դա եւ խիստ պետություն է, որտեղ գիտեք Սինգապուրում բավականին խիստ քաղաքապական, այդպես ասենք, կանոններ են հասարակական վայրերում, բավականին լուրջ տուգանքներ աղբը գցելու համար, ոչ հատկացված տեղերում ծխելու եւ այլն, եւ այլն, եւ ընդհանրապես արգելված են, եթե գիտեք, ծամոնները։ Կամ չոթը տակի երկիր է, բայց այդ առումով նաեւ այդտեղ ես եղել եմ Սինգապուրում, այդտեղ ուսուցում եմ անցել ժամանակին, ու պետք է ասեմ, որ Սինգապուրի քաղաքացիները իհարկե վստահում են իրենց իշխանությունը, բավականին մեծ վստահություն կա, փոխադարձ վստահություն, եւ կարողությունը միշտ այդպես կարող է հիմնվել իր քաղաքացիների վրա։ Այդ առումով երևի այդ տարբերակը հնարավոր եղավ այդտեղ։ Չգիտեմ որքանով Հայաստանում դա հնարավոր կլիներ, բայց ինձ թվում է արժեք փորձել, որտեվ ամենա փորձը ցույց տվեց, որ դա ամենաարդյունավետ տեխնիկական լուծումն է եղել, ու դա գրանցվել է նաև առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Բայց փաստորեն Հայաստանի կառավարությունը օրինակ է վերում Սինգապուրի փորձը, բայց այստեղ օպերատորների տվյալները ձեզ չեն պահանջում։ Միշտեր մեզանում հենց ամբողջ խնդրահարույց, այսպես ասած, հարցը այն է, որ օպերատորներից պետք է պահանջեն այդ տվյալները, ու տոտալ վերահսկողություն են։ Այո, գիտեք ինչպես, տեսեք, նույն Չեխիայում կիրառվում են նման, իրենք ասում են, ինչ-որ պիլոտային պետք է ինչ-որ փոխեն, ես այսօր իմ գործընկերոջ հետ էի խոսում, ավելի դուք գիտեք, երևի Նանե Սարգսյանին, մեր բոլորիս ճանաչված եւ հայտնի դրատվական միջոցներ շրջանակներում շատ այդ անձնավորությունը ունեի հետ էի զրուցում, ու ինքն նա գտնվում է իմ ապարարայում, եւ նա պատմեց, ինչպես է դա իրականացվել Չեխիայում։ Պարզվում է, որ Չեխիայում էլ այդ համակարգը կա, բայց դա ամբողջությամբ հիմնված է կամավոր համաձայնության վրա, այսինքն անձը պետք է տա իր համաձայնությունը Չեխիան, որը որ երևի ավելի բարձր քաղաքացիական մշակույթ ունի, քան Հայաստան, այն առումով, որ դա վստահությունը իշխանություններին ավելի բարձր է երևի, քան ստե Հայաստանը, որովհետև մենք նոր ունենք նոր կառավարություն, հա, մենք ունենք 30 տարվա քաղաքացի կառավարություն, հա, կամ իշխանություն, հա, իշխանության մեջ լարված հարաբերություններ, հա, կարելի ասել նաև հակամարտ, եւ առաջի անգամ է, թե Հայաստանում կա ծերի վերջին 20-25 տարվա մեջ ժողովրդավարական իշխանություն, կարծիքով, սակայն ինձ թվում է վստահությունը այդքան դեռ բարձր չէ Հայաստանում, ու քաղաքացիական մշակույթը այն առումով, որ մարդիկ վստահում են իշխանություններին, դեռ ինձ թվում է
ավելի թույլ է։ Այն ամենայնիվ, չվիճելով դրա մասին, դա սա սուբյեկտիվ կարծիք է, ասում եմ, որ փաստում ենք, որ Չեխիայում, նույնիսկ եւս Եվրոխորհրդի անդամ երկրում, նաեւ Եվրոմիության անդամ երկրում այդ համակարգը գործում է քաղաքացիների կողմից համաձայնություն տալու դեպքում։ Հայաստանում բնականաբար դա մարտադրված է եւ որևէ համաձայնություն դեզանից չեն հարցնում։ Մեր տարբերակը ես դատում եմ այն տվյալներից, որը որ ցկտում է ստանալ եւ երևի կստանա կառավարությունը, ավելի նման է չինական տարբերակին։ Եվ ինձ թվում է նույնիսկ հնչեցվեց, որ դա կապված է չինական պրոդուկտների հետ, ծրագրային, ինչ որ միտեղ կարդացի, չեմ հիշում հիմա։ Եվ ես ենթադրում եմ, որ դա կլինի չինական դիզայն։ Բայց կիրառելի կլինի։ Ինչպես? Որքանով կիրառելի կլինի, ընդհանուր առմամբ հաշվի առնելով նաև քաղաքացիական դիտակցության մակարդակը, ինչպես դուք նշեցիք, հա, տարբեր են, արդյոք իսկապես սա վերջին այդ լծակն էր, որովհետև մի հատ նախադեպային իրավունքն էլ ասում է, որ պետք է լինի վերջին ծայրահեղ միջոցը, արդյոք կառավարությունը բոլոր այդ միջոցները ձեռնարկել էր եւ սա իսկապես կարող ենք որակել որպես վերջին միջոց, որ պետք է ձեռնարկեր։ Նախադեպային իրավունքի մասին Կանադան ենք ավելի շուտ Եվրոխորհրդի Եվրոխորհրդի անձնական տվյալների պաշտպանության կոմիսարի հայտարարության, բայց Չինաստանը ես ասեմ, որ դա տոտալիտար երկիր, մենք բոլորս գիտենք, Չինաստանում ազատություններ չկան, Չինաստանը այն երկիրն է, որտեղ կարելի է հարկադրել ամեն ինչին, հա, Չինաստանը երկիր է, որը ունի բազմաթիվ քաղաքական բանտարկյալներ, Չինաստանը երկիրն է, որտեղ սահմանափակված է խիստ խոսքի իրավունքը, արգելված են մի շարք տեղեկատվական համակարգեր, հա, նույն Facebook-ը, օրինակ, եւ Չինաստանը այն երկիրն է, որտեղ իրականում մենք չենք կարող ասել արդյոք այդ ծրագիրը ինչ որ դեր խաղաց, թե ոչ։ Եթե հիշում եք չինական այդ տեսակությունները, որոնք մեզ ցույց էին տալիս տարբեր նորություններում, բավականին այդպես ոնց ասեմ, կոշտ միջոցներով պայքար վարվեց, մարդիկ փակվում էին իրենց շենքերում, շքամուտները փակվում էին, իրենց տալիս էին ինչ-որ ուտելիք, սնունդ, և իրենք փաստորեն գտնվում էին տանական ձերբակալության տակ, իրենց այո, տանական կալանքի տակ, և դրա այդ զուգահեռ ինչ-որ տեղ քիմիական նյութերով մշակում էին բոլորին։ Այսինքն Չինաստանի հաջողությունը այդ մեթոդներին շնորհիվ էր, ոչ թե այդ ծրագրի, ես կարծում եմ, իսկ այդ ծրագիրը իհարկե թույլ է տալի այդ մարդկանց պարզել, թե որ թաղամասն է, որ շենքն է նման շփում ունեցել, ու իրենք թաղամասներով փակում էին։ Չգիտեմ, կարա Հայաստանի հանրության իրեն թույլ տա թաղամասներով փակի մարդկանց շենքերում ու սկսի իրենց այդ քիմիական նյութերով մշակել այդ տարածքները։ Կարծում եմ, որ ամեն դեպքում ենթադրվում է, որ այս համակարգի ներդրմանը զուգահեռ պետք է այլ կոշտ միջոցներ, որովհետև միայն համակարգը ինքը խնդիր իմ կարծիքով չի լուծում, որովհետև դե ես իրենք ես սպասում եի, որ պատգամավորները հարցեր կտան արտադրության նախարարությունը, եւ իրանք շատերը տվեցին, ի դեպ ես սպասում եմ, որ իհարկե արտադրության նախարարը կամ որևէ մարդ, որը ավելի ստույգ պատկերացում ունի այդ համակարգի մասին, ըստ ում արտադրության նախարարությունը այն կառավարական օղակը չէ, որ պետք է որ այդ հարցերին պատասխաներ կար, բարձր տեխնոլոգիաների նախարարություն ունենք արդյունաբերության նախարար, որը որ պատկերացում ունի, թե ինչպես է համաճարակը զարգանում, ինչ միջոցառումներ են անհրաժեշտ այն կանխելու կամ
արգելակելու համար, դանդաղացնելու, հա, եւ ինձ թվում է, որ այդ պատասխանները կհնչեն ու ոչ միայն պատգամավորների համար, այլ նաեւ այն ամբողջ հանրության համար, որը որ հետեւում է քննարկմանը։ Ես դա չլսեցի ու ենթադրենք, այո, ենթադրենք, իրենք բացահայտեցին սնկարացումը, բացահայտեց այդ ծրագրի շնորհիվ, ինչ որ ինչ մարդիկ շփում են ունեցել վարակված անձանց հետ եւ հիմա կարող է վարակված լինել, ինչ հաջորդ քայլը։ Իրենք չբացատրեցին այդպիսի տարակալ մարդը։ Ու ենթադրենք, որ կգա իրեն, ինքը կստանա SMS, որ դու կարող է վարակված եք, մեկուսացեք, մեկուսացավ նա։ Մնացածը ստացան այդ SMS-ը, իրենք է մեկուսացան։ Չեմ ասում, որ այդ մեկուսացումը վերսկվելու համար անհրաժեշտ են լրացուցիչ սմարթֆոններ, որոնք մարդիկ կունենան, դրա մասին ասվել է, այդ հարցը տրվել է։ Իմանալով մեր ինքնագիտակցությունը հայաստանցիների, հա, եւ ցանկությունը միշտ ինչ-որ ձևով օրենքը շրջանցել, մարդիկ թողեն հեռախոսը տանը, դուրս կգան առանց հեռախոսի։ Մենք գիտենք, որ բոլորը ունեն 2-3 հեռախոս, մեկը կվերցնեն, մեկը կտեղին, եւալին եւալին։ Այսպես բազմաթիվ հարցեր կան, որոնք ես չգիտեմ ինչպես են լուծվելու։ Ես չեմ ասում, որ դա արդյունավետ չէ, ես ասում եմ, որ այդ պատասխանները չստացան, գուցե կային դրանք, երևի ավելի բացեր պետք էր ասել, որ գիտեք, այո, ընդհանրապես նույնիսկ չասվեց կա այդ ծրագիրը, թե ոչ, ինձ թվում արդեն վերջի քննարկման ժամանակ ինչ-որ մեկ ասեց կարծում, որ այո, արդեն ունենք ծրագիրը, արդեն փորձած։ Ծիրական պետք է հենց սկզբից ասել, այո, ունենք ծրագիր, այո, ձեռք ենք բերել այստեղից, այո, ոչ մի գումար չենք տրամադրել դրա համար։ Եվ այլն։ Ու այդպես եմ տեսնում համաճարակի հետ պայքարը։ Ինչոր գիտեք, երևի հիմնական տարբերություն այս նոր իշխանությունների ու հին իշխանությունների միջև այն էր, որ այս իշխանությունը իր առաջի մի քանի ամսվա կամ կես տարվա ընթացքում բավականին անկեղծ էր բնակչության հետ, հասարակության հետ, բայց հիմա ես ինչ-որ նկատում եմ, որ այդ անկեղծությունը վերանում է ու արդեն շատ է նմանվում նախորդ, այդպես ասենք, դեռ ոչ ամբողջությամբ, բայց ինչ-որ արդեն այդպես շատ չնչին հատկանիշներ ձեռք է բերում, այսինքն իհարկե ավելի մեծ անկեղծ, ավելի անկեղծ երկխոսություն է ես սպասում կառավարության եւ հասարակության միջեւ։ Պարոն Անդուխյան, արդյոք օրինագծում կան այն երաշխիքները, որ հեռահաղորդակցության 3 օպերատորներից ստացված տվյալները այլ նպատակով չեն օգտագործվելու, որովհետև հիմնական հարցը սա էր, և ընդդիմադիրները բոյկոտեցին, չմասնակցեցին քվեարկությանը, և տարբեր փորձագետներ, հասարակական կազմակերպություններ հանդես եկան կոչերով և պահանջով։ Ինչ է կարծում, արդյոք կա այդ երաշխիքը, և երկրորդ հարցը, այս դեպքում ինչով եք պայմանավորում իշխանության նպատակը, որն է այս ծրագիրը ներդնելու, եթե մեջ վերեցիք դուք տարբեր երկրների փորձ, որ մի երկրում օրինակ փաստորեն չկար պահանջ տվյալներ հավաքագրելու, Bluetooth ծրագիրներ գործում, մյուսում օրինակ կան զուգահեռ կոշտային միջոցներ, որը դեռ փաստորեն այդքանը չի կիրառվում Հայաստանում։ Մենք սոցցանցերում տեսնում ենք ավտոբուսներ բավական լիքը մարդկանցով, այս դեպքում ինչով է օգտակար լինելու հարցը ծագում այս ծրագիրը, եթե վերահսկողություն մարդկանց տեղաշարժի շատ խիստ չկա, խնդրեմ։ Այո, հասկացա, նախ եւ պատասխանեմ նախորդ հարցին կապված եւ խորհրդի, որ ես խոստացա մի արկեշ ներկայացնեմ, բավականին մեծ փաստաթուղթ է, որի խորհուրդ եմ տալի բոլոր իմ կոլեգաներին եւ ոչ միայն, ծանոթանալ այն մասին, թե երբ որ դեպքերում եւ ինչպես կարելի է եւ որ դեպքերում թույլատրելի է մարդու անձնական տվյալների եւ անձնական կյանքի սահմանափակումների կիրառումը հենց այդ կորոնավիրուսի դեմ պայքարի հարցում, հա, հիմնական միտքը ասեմ, որը որ շարադրված է երկու պարբերության մեջ այդ կարծիքի, Եվրոխորհրդի, դա Եվրոխորհրդի անձնական տվյալների պաշտպանության կոնվենցիայի համակարգողի և կոմիսարի համատեղ հայտարարություններ, որոնք որ երևի ամենամեծ փորձագետներն են այդ ոլորտում, Եվրոխորհրդի,
ու մոտով եթե կարճ իրենց միտքը փոխածը հետևյալներ, որ այո, մենք հասկանում ենք, որ շատ անգամ մարդու իրավունքների սահմանափակումը արտակարգ իրավիճակներում կարող է փրկել մարդկանց կյանքը եւ կոնվենցիան, թե մարդու իրավունքների կոնվենցիան, թե անձնական տվյալների պաշտպանության եվրոխորհրդի կոնվենցիան նախատեսում են նման սահմանափակումներ այն դեպքում, երբ որ դրանք համաչափ են այն վտանգին, հա, կամ այն հանրային շահերին, որոնք որ հետապնդում է կառավարությունը սահմանափակելով այդ իրավունքները։ Ու շատ կարևոր միտք էր այդտեղ շարադրված, որը մոտավորապես ես կարող եմ թարգմանել հետևյալ կերպ, որ կառավարությունը, պետությունները, իշխանությունները այդ սահմանափակումները դիտելիս պետք է հաշվի առնեն կամ հիմնվեն, ավելի շուտ հիմնվեն ստույգ գիտական հետազոտությունների արդյունքների վրա, որոնք ցույց են տալիս, որ այդ սահմանափակումները եւ կիրառվող համապատասխան միջոցները համաչափ են եւ արդյունավետ։ Այդ իմաստով ես հասկանում եմ, որ դա նոր հայտարարություն է, այսինքն այդ եզրակացությունը Եվրոխորհրդի պաշտոնյաները տվել են, եթե չեմ սխալվում, 3 չարաջով, այսինքն դա թար փաստաթուղթ է, բայց դա արտադրության նախարարությունը պետք է հետևի դեպի բաների, բնականաբար, եւ այդ միտքը չտեսա, այսինքն այդ դրա այդ մտքի իրագործումը չտեսա, այսինքն գիտնական ստույգ տվյալներ այն մասին, որ դա կբերի հաջողության եւ այլն, այ դա չէր, դա տեղի չունեցա։ Մենք տեսանք թվարկում մի քանի երկրների փոս թվարկվեց ընդ որում ուպս սկորավ ներողություն կապի, հա, ինձ կար խնդրեմ, պարոն Սանդուկյան, հա, ընդ որում տարբեր երկրների փորձ է բերվում, նույն Սինգապուրի փորձը չի բացվում, նույն օրինակ նույն Չեխիայի փորձը չի շարադրվում, նույն Իսրայելի փորձը մանրամասն չի բացադրվում, բայց ասում են, տեսեք, այսինքն մի շարք երկրներում դա կիրառվում, բայց բոլոր այդ երկրներում տարբեր ոճով է կիրառվում, բոլոր այդ երկրներում տարբեր ծրագրեր են, տարբեր ռեժիմներ եւ տարբեր հետևանքներ, չի կարելի այդպես։ Ահա, գիտեք, հիմնական դժգոհությունը կամ, չգիտեմ, դժգոհությունը նույնիսկ, ոչ դժգոհություն, այլ դա զարմացնում է նույնիսկ, որ այդքան լուրջ հարցում, այդքան մանրամասն մարդիկ չեն ներկայացրել, ես կրկին ասում եմ, գուցե արդյունավետ միջոց է, բայց մենք չգիտենք դրա մասին, որովհետև մեզ չեն ներկայացրել։ Մեզ թվարկել են Սինգապուր, Լյաստան, Իսրայել, տարբեր համակարգեր են, տարբեր երկրներ են, տարբեր քաղաքական մշակույթ ունեցող, հա, Սինգապուրը արևելյան, այնպես բավականին, ու չեմ ուզում ասեմ, ինքը ավտորիտար երկիր, ինքը ժողովրդավարական երկիր, բայց բավական խիստ երկիր, հա, Իսրայելը, որը պատերազմող մեր նման երկիր է, շրջապակված է ամենին եւ միշտ հակաարաբեկչական գործություն ավարում, որ այդ գործիքները ունի, ու ենթադրենք եվրոպական երկրներ, հա, ու այդ ամեն ինչը բերվում է, տարբեր ռեժիմներ են, տարբեր քաղաքական մշակույթներ, տարբեր համակարգեր, բայց ասում եմ, տեսեք, բոլորը կիրառում են, բայց ով ինչ է կիրառում, մի հատ առնվազն մանրամասն ներկայացեք, վերլուծեք ու ասեք, մենք ընտրում ենք այս տարբերակը, որտեվ գտնում ենք, որ Սինգապուրի տարբերակը շատ ավելի մեղմ է, մեզ մոտ չի աշխատի, ընդհանրապես Չեխիայի տարբերակը շատ ավելի լիբերալ է, մեզ մոտ մարդիկ այդքան կարգապահ չեն, օրինակ, կամ հակառակը շատ կարգապահ չի աշխատի, եւ ընդհանրապես մեզ մոտ կասեմ, այնակ չինական տարբերակը, որը ես ենթադրում եմ եւ կիրառում, դա կներ հասկանալի, մարդիկ կհասկանան, այո, մենք այդպիսի երկիր ենք, որտեղ պետք է այս տարբերակը, կամ էլ կարող էին բացատրել, որ այս համակարգը փող արժի, մենք չունենք, այս համակարգը ավելի շատ ժամանակ կպահանջի, մենք ընտրում ենք այս համակարգը, որտեղ դա արագ է եւ արդյունավետ։
այդ բան այդ բան այդ բանավի չտեղի չունեցա այդ երկխոսությունը ես չտեսա քնտիրը դա է ասենք քնտիրը ընդհանրապես մեկն է հասարակության հետ բաց եւ ազնիվ լինելը կներեք հարցեր եթե կրկնեք ես մոռացա երաշխիքների հետ կապված օպերատորների դիտացած այո տվյալները ասենք ընդհանրապես անձնական տվյալ ես լսեցի նախարարին որ ասաց որ պատժամիջոցներ կան եւ այլն այո պատժամիջոցներ կան եթե խոսքը գնում է անձնական կյանքի մասին տեղեկությունների հավաքագրման որը որ քրական պատասխանություն առաջացնում եւ դա ֆիզիկական անձանց է վերաբերվում բնականաբար եւ դա ամպուտությամբ կատարվող հանցագործություններ չեն այսինքն եթե ինչ որ մեկը այդ կարույցում որը որ մշակելու է կամ որը որ վերահսկելու է այդ մշակումը ամպուտությամբ նրա դիտավորությամբ հա փոքրի ինչ որ տեղեկություններ հայտնի ինչ որ անձ նա իհարկե կարճացնի քրեական պատասխանություն որը որ պարժամիջոցներ այդքան էլ խիստ չէ սակայն եթե դա լինի ամպուտությամբ հետևանք դա լինի ամպուտ վերաբերմունքի ազգուշության հետևանք դա կդիտվի որպես վարչական իրավունքի վարչական իրավախախտում հա հանցանք եւ եթե չեմ սխալվում պատժամիջոցները 300-ից 500 թե 600 դրամ են ընդամենը հա 300-ից 500 դրամ այսինքն անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքի կանոնների խախտումը առաջացնում է վարչական տուգանք, որը որ մոտավորապես հավասար է այն տուգանքի, որը քաղաքացի վճարում է առանց այդ թղթի տունը լքելու համար։ Այսինքն մեկուսացման ռեժիմը անհամեմատելի բան է, անհամեմատելի։ Ես դες ասեմ, որ եվրոպական միությունում տուգանքները հասնում են տասնյակ միլիոն եվրոյի, տասնյակ միլիոն եվրոյի, անձնական տվյալների։ Այսինքն պետք է այդ հակակշիռներն էլ, հա, ավելի հստացնի։ Այո, ես սպասում էի, որ արտադրության նախարարությունը կբերի նաև նման որպես այդ փաթեթի մաս անձնական տվյալների, որը որ վաղուց պետք է ընդունվեր, պետք է ընդունվեր 2015 թվականին։ Երբ որ Հայաստանում այդ նոր օրենքը ընդունվեց, հա, վերջի խմբագրությամբ անձնական տվյալ։ Այն ժամանակից այսքան ոչ մի փոխություն չի եղել եւ իհարկե այդ մտավախությունը, այսպես ասենք, վերացնելու համար արտադրության նախարարությունը կամ կառավարությունը, ազավոր դա ոչ մի արտադրության նախարարության խնդիրն է, պետք է բերել նաև փաթեթի մեջ պատժամիջոցների, ավելի խիստ պատժամիջոցների ներդրման օրինագիծ, որտեղ դա ծիծաղելի գումարներ են լուրջ ընկերության համար, 500,000-ը դա անհատի համար է, անհատի տուգանք։ Եվ նախագծի հեղինակները փաստորեն պնդում են, որ արտակարգ դրության ավարտից հետո հավաքագրված այդ ամբողջ տվյալները, անգամ ապանձնային տվյալները ոչնչացվելու են, եւ պնդում են, որ սա միջոց է փաստորեն կյանքեր փրկելու համար։ Հետաքրքիր է այս օրիգինալգծում կան նաեւ այն երաշխիքները, որ մշակված տվյալների ոչնչացման առումով, այդ երաշխիքները կան։ Ասենք տվյալների երաշխիք ոչ մի կրկին, եթե տվյալները չեն ոչնչացվել, իսկ տվյալների ոչնչացումը մշակումից հետո, համշակման ժամանակահատվածից հետո, դա պաստորեն անձնական տվյալների մասին օրենքի պայմանի խախտում է։ Այսինքն այդ խախտումը կատարելիս անձը կրկին կկրի վարչական պատասխանություն մինչև 500,000։ Այսինքն կա որոշ երաշխիք տեսական, շատ վերացական ու ոչ իսկ թվում համաչա։ Բացի այդ, երաշխիք կարող է լինել, եթե այն կառույցը, որը որ պետք է մշակեր այդ կառույցի նկատմամբ, որը պետք է մշակեր այդ տվյալները կամ որը արդեն երևի մշակում է այդ տվյալները, կարողությունը սահմանել ստույգ անվտանգության պայմաններ։
Օրինակ ես տեսա այդտեղ գրված է որ պետք է ապահովի տեխնիկական անվտանգությունը այդ թվում ոչնչացում է եւ այլ։ Բայց դա ստույգ պահանջ չի, դա ստույգ չափանիշ չի։ Եթե օրինակ գծում գրված լիներ օրինակ որ այն ընկերությունը, որը որ մշակելու այդ տվյալները պարտավոր է համապատասխանել տեղեկատվական անվտանգության այս չափանիշներին, օրինակ դեր չգիտեմ, ISO 27001 ստանդարտի տեղեկատվական անվտանգության կամ որևէ այլ ստանդարտի, որը որ կարողությունը կգտնես համաչափ այդ պահանջը կատարելու համար։ Դա նշանակում է, որ այդ ընկերությունը, կազմակերպությունը պետք է անցներ անկախ աուդիտ, այդ աուդիտի արդյունքում ստանալ համապատասխանության վկայական սերտիֆիկատ, որը կվկայեր, որ ընկերությունը ունի բոլոր միջոցները եւ բոլոր ընթացակարգերը վերահսկելի են եւ հնարավորություն են տալի համոզված լինել, որ ոչնչացումը պաշտպան ձևով կիրականացվի։ Այս դեպքում իշխանության ներկայացուցիչները, պատգամավորները նշում էին, թե երբ այդ հարցը բարձրացվում էր, նշում էին, թե փաստորեն օպերատորներին ստացվում է, որ վստահում է հանրությունը, բայց իր իշխանությունը չի վստահում, եթե մենք օպերատորները այլ նպատակով օգտագործելու խնդիր ունենայինք, չենք դիմի օրինական ճանապարհով այս օրինակիցը բերելուն, այլ կգործենք նախկին իշխանության նման, այսինքն կփորձենք համագործակցել օպերատորների հետ, եթե այլ նպատակ հետապնդենք։ Ես աշխատել եմ 10 տարի օպերատոր որպես օպերատորի իրավաբանական ծառայության պետ, եւ ես ասեմ, նախկին իշխանությունները շատ կուզեին համագործակցել, այդպես ասենք, ոչ օրինական օպերատորների հետ եւ ստանալ այն ինչ որ իրենք կուզենային, բայց այդպեսի բան չկա։ Ես իմ օպերատորի, ասենքին իմ գործատուի մասին կարող եմ ասել, ու ինչու, որովհետեւ տեսեք, օպերատորները կարում են բավականին լուրջ պատասխանատվություն իր սեփականատերերի առջև։ Եթե այսօր մի կառավարությունը, վաղ այլ կառավարությունը, եթե ինչ որ մի անօրինական տվյալների փոխանակում եղավ, ուղղակի դա ջրի երես բացածավ, բացահայտվեց, հա, դա նշանակում է, որ օպերատորը կարող է կորցնել իր բիզնեսը ոչ թե միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում, եւ Bilayne եւ MTS-ը, Ucom-ը ավելի մասնավոր օպերատոր է տեղական, հա, սեփական տեղական, ասենք մասնավոր կապիտալի մասնակցության, դա հանրային բաց մուսակոչում, բաց բաժինտերական ընկերություն, չէ, ասենք public company, չէ, եւ իրենք նման խնդիր չունեն, ունեն իհարկե, ես նկատի ունեմ իրենք վենակ Հայաստանում են գործում, բայց եւ Bilayne եւ MTS-ը գործում են մի շարք երկրներում, բազմաթիվ երկրներում, տարբեր իրավական համակարգերում, եւ երկուսն էլ, երկուսի աշխատողները վաճառում են ԱՄՆ բորսաներ։ Դա նշանակում է, որ նման խախտման դեպքում իրենք շատ լուրջ ստուգանքների տակ կընկնեն եւ ԱՄՆ-ում եւ Եվրոպայում, եւ ոչ մի օպերատոր այդ քալի չի գնում։ Այսինքն այդ փաստարկը անլուրջ է, ոչ մի օպերատոր այդ քալի չի դիմի։ Ու կառավարությունը բերել է հենց դավա, որ բերել է եւ չի փոցել, եթե չի փոցել իհարկե օպերատորներից ստանալ այդ տեղեկությունը, ես համոզված եմ, որ առնվազն Bilayne այդ իմանալով Bilayne-ի ընթացակարգերը, հա, պատասխանատվությունը այդ տեղեկությունը չէ տրամադրել առանց օրինական հիմքերի, որտեվ եղել են դեպքեր, երբ որ ընկերությունը լուրջ ստուգանքներ է կրել խախտումների համար ԱՄՆ-ի օրենսդրական մարմին, իրավաբանական իրավապահ մարմինների կողմից եւ ոչ միայն, այսինքն դա բացառիկ։ Շատ լավ, պարոն Սանդուխյան, արդյոք պետք է տրվեին կամ տրվում են գործիքներ անձին, որպեսզի վերահսկի նաեւ իր վերաբերյալ տվյալների օգտագործում, օրինակ եթե որոշակի չարաշահում տեղի ունենա, կարողանա վերահսկել, հա, իշխանության գործողությունները, արդյոք պետք է տրվեին ու տրվում են, նախ այս հարցին էլ անդրադառնանք։
Տեսեք, օրենքը, օրենքը անձնական տվյալների մասին, օրենքը հնարավորություն տալիս է անձին հարցում կատարել մշակող, տվյալների մշակող անձին, պարզելու թե ինչպես են մշակվել նրա տվյալները, ինչպես են օգտագործվել եւ այլ։ Հնարավոր է դեպի։ Գործնականում ճիշտ ասած, որքան գիտեմ, այդքան էլ արդյունավետ չի, որտեվ իմ խորին համոզմամբ ու իմ փորձից ելնելով, ես կարող եմ ասել, որ անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը բավականին սահմանափակ է իր հնարավորություններով վերահսկողության, ու ի տարբերություն մի շատ երկրների չունի այն անկախությունը, որը ունի ենթադրենք օրինակ Եվրոմիության երկրների անձնական տվյալների պաշտպանության գործակալությունները, օրինակ նույն Կանադային։ Ես դες ասեմ, որ Կանադայում այդ հարցը քննարկվել է ու երկիրը չի գնացել այդ ճանապարհին, այդ ճանապարհով։ Ընդ որում ես դες ասեմ, որ իրենք օպերատորներն են առաջարկել այդ big data կոչվածը, սակայն խորհրդակցելով վարչապետը խորհրդակցելով Կանադայի դաշնային կառավարության, հա, կոմիսարի հետ անձնական տվյալների որոշում կայացրեց, որ այդ դրա կարիքը չկա եւ դա չափազանց միջոց է համարվում այս պայմաններում եւ իրենք այդ քայլը չգնացին։ Բազմիցս Կանադայում կառավարությունը կամ կառավարության առանձին օղակներ դիմում են անձնական տվյալների պաշտպանության կոմիսարին, որը գրեթե նախարար կամ նույնիսկ նախարարից ավելի բարձր կարգավիճակ ունի այստեղ, եւ մերժում են ստանում տարբեր արգիտներ։ Օրինակ, 1 տարի առաջ, թե 2 տարի առաջ Էկոնոմիկայի նախարարությունը Կանադայի դիմեց կառավարությանը եւ անձնական տվյալների պաշտպանության կոմիսարին մի խնդրանքով դրամադրել անձանց ապահանձնավորված տվյալները անձանց բանկային ծախսերի մասին, ավելի շատ ոչ թե բանկային, այլ credit history-ներ, հա, որպեսզի իրենց ցանկություններ ուսումնասիրել, թե որ ոլորտում են մարդիկ ծախսում հիմնական գումարներ, որոնք ինչ-որ ձևով շտկել տնտեսության, չգիտեմ, մեխանիզմները, խտաներ եւ այլ։ Իրենք ստացան մերժում, շատ խիստ ու շատ կոշտ, ու որքան էլ չդժգոհեցին, մամուլում եւ այլն, կոմիսարը գիտեր, որ դա անընդունելի է եւ ոչ մի տնտեսական աճ չի կարող վտանգել մարդկանց, նույնիսկ ապահանձնավորված տվյալներ, ապահանձնավորված, գիտեք, այդ ապահանձնավորված տվյալները դա մի քիչ այդքան էլ ինչպես ասեմ, այդքան էլ միանշանակ ապահանձնավորված չեն։ Ամենա դա բարդ գիտություն է, ու ապահանձնավորված ցանկացած տվյալ կարող է արագ անձնավորվել։ Ես դες մի օրինակ բերեմ, ենթադրենք օպերատորը կամ այդ համակարգը, որը ստանում է օպերատորից տվյալները, նա գիտի, որ այս բնակարանում կամ շենքում ապրում են X թվով մարդիկ, դրանցից 10-ը ամեն օր ժամը 9-ից, չգիտեմ, ենթադրենք, ու ժամը 9-ին 1-ը, ժամը 10-ին մյուսը եւ այլն, մեկնում են ինչ-որ ուղղությամբ մի այլ վայր, այդտեղ որոշակի ժամանակ մնում են, հետո վերադառնում։ Այդ վարը կարելի լինի գրասենյակ, համասարան, պետական կառույց եւ այլ։ Դրանից հետո վերլուծելով եւ համադրելով այլ բազաների հետ, շատ հեշտ կարող է պարզել, թե որ անձնավորությունն է այդտեղ բնակվում։ Դա արվում է։ Կա բազմաթիվ օրինակներ, որոնք որ նկարագրված են եւ կարելի ուսումնասիրել, ինչպես այդ պարբերական տեղաշարժերը, հա, մարդկանց իրենց որոշ այդպես ասենք տեղակայման առանձնատկությունները հնարություն են տալի պարզել, թե ով է այդ մարդը, չասած որ համարներով, եթե մարդկանց, եթե չգիտեմ, եթե իրենք համարները պահպանելու են, թե համակները փոխադրելու են, դա էլ պետք է բացատրվի, հա, թե ինչպես է ապահանձնավորումը իրականացվելու։
Ժամկետի խնդիրներն էլ նաև ինչպես ժամկետի պահպանման խնդիրներ էր խնդրահարույց համարվում, նշվում էր, որ երրորդյա, քառորդյա օրինակ ժամկետը արդեն բավարար է, միջդեռ փաստորեն մեկ ամիս ժամանակահատվածը նշվեց, որ տվյալները այդ ընթացքում են մինչև մեկ ամիս են պահպանվում, թե ստացվում մինչև մեկ ամսվա ընթացքում արդեն կոչնչացվեն, թե ինչ ասեմ, մենք հույսով լինենք, որ այդպես կլինի։ Գիտեք, մի քիչ ինչպես ասեմ, ես կցանկանայի, որ այդ ժամանակահատվածը, որը որ հիմա կարողություն ունի օրենք ընդունեց հետո և գործարկելու ընթացքում շտկվեն մի քանի օրենսդրական նորմաներ, այդ թվում իմ նշված անվտանգության չափանիշները, որը որ բավականին լղոզված էին օրինագծում, հա, ստույգ պետք է նշվի, ինչ անվտանգության չափանիշ պետք է կիրառվի, ստանդարտ, միջազգային, աուդիտ, չգիտեմ, ինչ-որ մի բան պետք է նման մտածի կառավարությունը, և նույն պատժամիջոցները, որի մասին ասեցի, այսինքն անփույթ վարվելու կամ անզգուշությամբ խախտում կատարելու, վարչական խախտումների, հա, վարչական իրավախախտումների սանկցիաները պետք է իրավաբանական անձանց, մանավանդ նման լուրջ բազայի հետ աշխատող պետք է բավականին խստացվեն ու կրկին, պետք է լուրջ վերլուծվի ապանձնավորման, անձնավորման հարցը, դուք ասում եք, որ դա ստանալով մարդկանց շփման շրջանակը, դուք արագ կարող եք որոշել, թե օրինակ դուք որպես լրագրող ում հետ եք շփվում կամ որոշ քաղաքական գործիչներ ում հետ են, ինչ որ շրջանակի հետ են հաճախ շփվում, իսկ բազաները, գիտեք, ես հիշում եմ, որ մի քանի երկրում, ոչ միայն Հայաստանում այդ դեպքը կարծեմ տեղի ունեցավ 12-13 թվականին, երբ որ արտահոսվեց բոլոր օպերատորների բազաները, այդպես էլ կարծեմ չհայտնաբերեցին, որտեղից դա արտահոսվեց, և ոչ միայն վերջերս, եթե չեմ սխալվում, Մոսկվայում խոշոր օպերատորի մոտ արտահոս տեղ ունեցավ տվյալների, բաժանորդների, մոտ 8 միլիոն բաժանորդների տվյալներ խարկերական գրոհի արդյունքում արտահոսվեցին և հայտնվեցին սև շուկայում տվյալների։ Դա իրական դեպքեր են, և իհարկե դա ազգային անվտանգության հարց է, և դա անձանց անվտանգության հարց է, մենք կարող ենք իհարկե պետք է լուրջ վերաբերվել դրան, այնպես ասենք, ու ինձ թվում է կարությունը այս պահից, երբ որ նա ստացավ այդ բեղը մարդկանց տվյալների տնօրինման, պետք է ձեռնարկի լուրջ քայլեր այդ տվյալների անվտանգությունը պաշտպանելու համար։ Շատ լավ, պարոն Սանդողչյան, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հուսով ենք իսկապես արդյունավետ միջոց կլինի։ Շնորհակալ եմ, ես հիշեցնեմ, որ Մեդիա կենտրոնը շարունակում էր իր առցանց աշխատանքը պայմանավորված արտակարգ դրությամբ, և մենք զրուցում էինք Կանադահայ մեր հայրենակից իրավաբան Դավիթ Սանդողչյանի հետ։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Ստեսցի։ Հաջողություն։